Արգելիներ, ես գտնվում եմ ազգային ժողովի մերձակայքում։ Ես նկատեցի լայվով, որ Նարեկ Սամսոնյանը եւ ոստիկանները ինչ որ միջադեպ էր այստեղ տեղի ունենում, այսինքն Նարեկ Սամսոնյանի պնդմամբ ոստիկանության ինչ որ լեյտենանտ ախտավորելուց հետո մեքենայի մեջ դիմակ չկրելու համար ընտանիքի անդամի հետ ուրեմն դիմասներ մեքենայի փակել եւ Նարեկ Սամսոնյանը հարց էր ուղղում, թե ինչ իրավունքով է ոստիկանությունը մեքենայի դիմացը փակել եւ ըստ էության մեղադրում էր ոստիկանության ծառայողին անօրինականության մեջ։ Նրանից հետո եկավ ոստիկանության մի մայոր, հավանաբար վերադասը, խոսեցին եւ առաջարկեցին գնալ եւ դիտել տեսանյութը այդ ինցիդենտի, որի մասին ես ասացի։ Դրանից անմիջապես հետո 039 ուրեմն բորտով կարմիր բերետավորները ոստիկանության ծառայողները եկան եւ թևերը մտնելով Նարեկ Սամսոնյանին մցրեցին իրենց մեքենան։ Ես հարցրեցի, մարդը ձերբակալված է թե ոչ, ես գործեր ունեի, ուղղակի տեսա լայվով Նարեկ Սամսոնյանի, որ ինչ-որ մի բան է կատարվում, որոշեցի մոտենալ։ Ես հարցրեցի, արդյոք քաղաքացին ձերբակալված է թե ոչ, եթե այո, ապա ինչ հիմքով է անձը զրկվում ազատությունից։ Ինձ պարզաբանեցին, որ հրավիրվում է ոստիկանություն։ Ճիշտ ասած, ես չհասցրեցի հասկանալ, թե այդ հրավերը ընդունվեց, չընդունվեց։ Սովորաբար հրավեր ուղարկելիս երկու կողմից ոստիկանները թևերը չեն մտնում մարդու։ Եվ անհայտ ուղությամբ Նարեկ Սամսոնյանին ուրեմն տարան, հիմա չգիտեմ սա, եթե մարդուն հայտարարում են, որ նա ձերբակալված է, դա եղավ ոստիկանության գործողություն։ Եթե մարդուն հայտարարում են, որ նա բերման ենթարկված է, դա եղավ ոստիկանական գործողություն։ Բայց եթե անձին առանց իրավական հիմք ներկայացնելու ուղղակի ոստիկաններով տանում են, շատ կներեք, սա համազգեստ հակած բանդայի գործողություն է, սա դժվար է դիտել իրավական համակարգի շրջանակներում։ Ես անգամ չգիտեմ եւ ինձ դեռևս այստեղ կանգնած ոստիկանները չպարզաբանեցին, թե որտեղ են Սամսոնյանին։ Ես հիմա փորձելու եմ դա պարզել։ Այսքանը շնորհակալություն։